մի քիչ են կողմ էլ ես խնդրում եմ, դուք են կողմ կանգնեք։ Այդպես եմ ուզում։ Մի խանգարեք ձեր գործընկերներին։ Դուք միշտ ինձ խանգարում եք, այնտեղ կանգնեք։ Դուք։ Եթե թե ես կգնամ, չեմ պատասխանի ձեր գործընկերներին։ Այդպես, այդպես, որտեւ ես առաջնորդվում եմ հոգեվորականի այն առաջարկին, որ ձեզ արեց։ Մաքրեք ձեր շրթունքները։ Շատ լավ։ Ոչ մի բան, ասեք։ Այսինքն, էս ինչ բուլինգ եք ձեր կարծիքով, բուլինգի եք ենթարկում լրագրողներին ձեր կարծիքով։ Լրագրող չէ, Տիկին Ջեբեջյանին։ Լրագրողները այստեղ կանգնած են։ Իսկ հոգևորականի որ ցիտում եք, գոնե կոնտեքստն է կցիտեք ինչի՞։ Ինչով եք պայմանավորում Ադրբեջանի ագրեսիվ պահվածքը եւ այս լավ։ Ձեր պահվածքը լրագրողի հետ չեք կարծում որ պիտի ներողություն խնդրեք։ Ոչ թե ես ասել եմ ոչ տղամարդկային է ձեր պահվածքը։ Ոչ մարդկային, ոչ պաշտոնյայի։ Իմ հաղորդումը ինչ կապ ունի թիմի։ Գնացեք ձեր հաղորդումները եւ ձեր աղջիկ եթե լրագրող լիներ, իրեն այսպես պահեր պաշտոնյան, ինչ կասեր։ Իմ աղջիկը երբեք այն պահվածքը չէր ունեն, ինչ որ դուք եք ունեցել։ Ձեր պահվածքը անթույլատրելի է։